Արգելի հայրենակիցներ, տեղի է ունեցել մեծ խաբեություն։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը եւ դրա առաջնորդը 2021-ի նախընտրական ծրագրով խոստացել են պաշտպանել Արցախի Հանրապետության ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացումն առանց սահմանափակումների, պայքարել լղիմ տարածքների դեօկուպացիայի համար, հակամարտությունը կարգավորել Արցախի կարգավիճակի վերջնական հստակեցման տեսքով, առաջնորդվելով անջատում հանուն փրկության սկզբունքով։ ԿՊ-ն ասել է, որ Արցախի ժողովուրդը չի կարող գոյատևել Ադրբեջանի ենթակայության ներքո եւ որ Հայաստանը շարունակելու է լինել Արցախի ժողովրդի անվտանգության երաշխավորը։ Այսպիսի խոստումներ տալով նրանք ԿՎ-ն ստացել եւ փաստորեն խաբել։ Իդեպ այդ ԿՎ-ին հղում անելով է Ալիևը հայտարարում, որ հայ ժողովուրդն ընտրել է Փաշինյանին, ուրեմն համաձայնել է անդադար զիջումների։ Այնինչ դա ոչ թե հայ ժողովրդի, այլ Փաշինյանի դիրքորոշումն է, որը լեգիտիմ չէ։ Նիկոլ Փաշինյանն ու իր թիմակիցները հիմա անում են այն, ինչի համար ԿՎ չեն ստացել։ Անում են իրենց ասասների հակառակը։ Վարում են Արցախն Ադրբեջանին հանձնելու քաղաքականություն, հակադրում 120 000 արցախցուն 3 միլիոն հայաստանցու հետ, ներազգային ռասիզմ, մարդակերություն եւ թշնամանք սերմանելով։ 2022-ի հոկտեմբերի 6-ին Պրահայում Փաշինյանն ընդունել է, որ Արցախն Ադրբեջանինն է, ինչը դարձել է Ալիևի կողմից հանցավոր կերպով Լաչինի միջանցքը փակելու պատճառներից մեկը։ Պրահյան համաձայնությունները Փաշինյան նորերս վերահաստատել է Մյունխենում տեղի ունեցած հակահայկական դավադրության շրջանակներում, ինչպես որ 1938-ին նույն Մյունխենում Հիտլերին խաղաղեցրին, այնպես էլ 2023-ին Ալիևին են խաղաղեցնում։ Իշխող ուժն այժմ առաջնորդվում է Ղարաբաղն Ադրբեջանը եւ վերջ կարգախոսով, ինչին հաջորդել է Ալիևի կողմից Հայաստանն Արևմտյան Ադրբեջանը եւ վերջ ծրագրի հրճակումը։ ԿՊ-ն խաբել է նաեւ հայ-թուրքական հարաբերությունների հարցում, հայտարարելով, որ դրանք առանց նախապայմանների են։ Սուտ է, կան նախապայմաններ ու դրանց մասին բաց խոսում է Անկարան։ Փաշինյանը հիմա այդ նախապայմանների բավարարմամբ է զբաղված, գերեզմանային խաղաղության դարաշրջան նախապատրաստելով։ Փաշինյանի սուտը վերաբերում է նաև հայ-ռուսական հարաբերություններին։ Նա խոստացել է ռազմավարական դաշինքի խորացում, բայց միացել է հակառուսական կոալիցիային ու հակառուսական հիստերիա բարձրացրել մեզ մոտ, Հայաստանը դարձնելով արևմուտք Ռուսաստան բախման թատերաբեմ։ Եվ այսպես իշխող ուժը խաբեությամբ է ԿՎ կորզել, ինչը ապա լեգիտիմացնում է 2021-ի ընտրության արդյունքները։ Արգելի հայրենակիցներ, ձեզ խաբել են, խաբում են ու շարունակելու են խաբել, քանի դեռ համդուրժում եք դա։ Պետք է հետևաբար ամեն մեկը իր քայլն անի մերժելով ստին։ Շնորհակալություն։ Էմա Պալյան, համեցեք։ Լրություն դահլիճում։ Ազգային